ճպրոցից արաբոտ են մնդորանում եմ, ու գնում եմ դպրոց, դպրոցը աղջիկների հետ եմ շպսում, իրի գունը հետ աշիկ եմ ուտում, ու գնում եմ գիշեր։ Ամենաշուտը պետք է արթնանալ, պատրաստվել ու դպրոց։ Դրանից հետո տուն, հանձնարարությունների կատարում, մի չանգիստ, հանգստի ժամ հայտարարած և արդեն երկուան գործերով, երբ որ ամբողջ ընտանիքը տանա, և հայրս, և մյուսներ։ Ես ապրում եմ Մանկատում, ես ունեմ ստեղ ընկերներ, Վերոնիկան, Անգելինան, Սուզին օգնում է, Սուզինը շատ խելոք բալիկա։ Դու որ տանը գալիս է դպրոցից ու տնային ես անում, քեզ ինչ-որ մեկը օգնում է տնային անում։ Հիմնականում չէ, հիմնականում ես եմ անում, բայց եթե որոշակի հարցեր լինեն, կամ մաման, կամ քուրիկը, որտեվ իրենք ինձ բացատրում են ավելի խորացված։ Ծնողները գործեր են և աշխատանք են և շատ չեն մինում։ Այսիքը այնպիսի հարցեր կա, որ ես չեմ կարող նրանց հետ քննարկել, բայց քուրիկին կարող եմ ասել։ Գաղտնիքներ ինչ-որ բաներ, որ մենք գիտենք, ինչ-որ, չգիտեմ, գաղտնի նշաններ կամ… Մամաս է գալիս, սիրուն շորեր եմ հագնում, գնում եմ մամայիս մոտ, գալիս եմ, լավ տատի մամա մորքուր ունեմ, ետ ավարդ տոտա մամային, ասում եմ, ոնց եք, մամա, ասում եմ, լավ եմ, դու ոնց ես, ասում եմ, լավ եմ, կարոտում եմ աղբերիս, կարոտում եմ անդոյիս, մեկ է արդուրիս, արդուր լավա, սիրնում արդուրիս։ Սենց ասեմ, ամենաշատը իմ համար սիրելին հենա ինչ մակա, ընկերներս, ընտանիքս, սանոտներս, բարեկամներս ու են բոլոր մարդիկ, ովքեր նույնիսկ մի անգամ բարևում է ինձ, մեր դպրոցի պահակը կամ հավաքարարը կամ չգիտեմ ով ուղակի անցորդ։ Մեզ ինչ-որ բան ուզում ես ասես։ Չա, խորդնեմ ձեզի, աստված ձեզ պահաբան, աստված ձեր հետ։